Էլի եղբայր, որ խնդրեմ ջուր կբերես? Բերեմ։ Դիր տեղը աղամանը։ Չեմ դնի։ Դիր աղամանը։ Չեմ դնի։ Կուլ։ Հանկստացեք։ Սեղանի շորը բերեմ մաքրեմ։ Ինչ սեղանի շոր։ Այս սոկին փող ենք տվել։ Խմի։ Ո՞նց խմեմ։ Սեղանից լպստելով խմի։ Ես չեմ խմի։ Դե ուրեմն դու խմի, Մարի։ Շուն եմ, ինչ եմ լպստելով խմեմ։ Ազատ։ Ազատ։ Հա, տեծ։ Սոկ ուզում ես։ Հա։ Հեսա խմի։ Դզեց։ Բարև, պապա, բարև, լևոն, բարև։